հետագա զարգացումների դեպքերի միայն հետագա դեպքերի զարգացումները թույլ կտան ի հայտ բերել են այն ուժերին, որոնք կանգնած էին այս հանցագործության հետևում, սակայն մի բան հստակ է. Պարոն Հայրիկյանը անկախության խորհրդանիշներ եւ իր վրա կրակելով կրակում են Հայաստանի անկախության վրա, կրակում են Հայաստանի կենտրոն ուժերի վրա, եւ սա կարելի է հասկանալ կուժ լսի կուլաքեզեմ ասում ձևով։ Մենք այսքանից ավել առայժմ չենք կարող որույցը եզրակացություն անել եւ ծանոթ ուզեի սահմանապատվել։ Խնդրեմ, եթե ինչ-որ այս առումով կարող հարցեր ունեք, խնդրեմ։ Հայկյանի դեպքի հետ կապված հարցեր կան, ես գիտեք, երեք բավական մեկնաբանություններ են եղել, ես բոլոր մեկնաբանությունները չեմ լսել եւ հստակորեն չգիտեմ, թե ինչ հատկապես ինչ է ասվել Հովիկ Աբրահամյանի կողմից։ Միակ բանը, որ կարող եմ ասել, որ այո, դեպքերի հետագա զարգացումը ցույց կտա, թե որ ուժը ինչ նպատակով էր նման քայլի գնում։ Եթե սա վհուկների որ սկսելու նպատակով էր արվում, այդ դեպքում մենք կմեկնաբանենք յուրահատուկ ձևով։ Ես չեմ կիսում նման կարծիքը։ Եթե Հարիկյանի դեպքի վերաբերյալ չկան հարցեր, անցնենք նկախության 20-ամյակի։ Ես կարծում եմ, այո, ես կարծում եմ այսօր մի քիչ վաղ է, որպեսզի մենք այդ մասին խոսենք, որովհետև այո, հիմնական ուշադրությունը այսօր շեղված են այս ֆորս մաժորային իրադարձությունների վրա։ Մենք կանդրադառնանք այս խնդրին, որտեղ սա լուրջ խնդիր է, եւ մենք, ինչպես գիտեք, փետրվարի 20-ին նախատեսվում է նախախորհրդանի հավաքը Մաշտոցի փուրակում, եւ որը հենց նվիրված է լինելու այս հարցերին, եւ դրա համար այսօրվա մեր ասուլիսը նվիրված է լինելու հենց այդ խնդրին։ Սակայն մենք կարծում ենք, որ նկատի ունենալով այս վերջին իրադարձությունները, մենք կհետաձգենք դրա մասին մեր խոսքը եւ կլինի առաջիկայում ոչ շատ ուշ, բայց առաջիկայում։ Ընդհանուր կարծիքն ենք ես արտահայտել, մեր բոլորիս կարծիքը համընկնում է այս առումով։ Այլ հարցեր։ Եթե հարցեր չկան, ասելիս նավարտենք։ Շնորհակալություն։ Եթե չէ, թեման ասացի նախանշված էր Արցախյան շարժման 20-ամյակ քաղաքական սերնդափոխության դրամայական, սակայն բանախոսները հրաժարվում են այս ֆորս մաժորային իրավիճակում խոսել այդ մասին եւ հրադասում են լռել։ Ոչ թե լռել, այլ հետաձգում ենք այդ խոսակցությունը, որովհետեւ այս առաջիկա իրադարձությունները կցույց տան, թե ուրեմն մենք ինչպես դրանք անդրադառնանք։ Մեր այդ խոսակցությունը լինելու է, եւ ես ինչպես նշեցի, մենք ծրագրում ենք փետրվարի 20-ին Մաշտոցի փուրակում հավաքան ցկացնել հենց այդ հարցին նվիրված, այնպես որ ուղղակի այս դեպքերը որոշակի հետաձգում են մեր ասվելիք խոսքը։ Իսկ թե այս մի քիչ ելելով կարելի է հարցեր տալ։ Խնդրեմ, եթե հարցեր ունեք։ Ես Իղան Սյանին հարցում եմ, ուզում եի ձեր կարծիքը իմանալ Սերժ Սարգսյանի տեխնազորի նախընտրական ոլորտի մասին, որտեղ գնապահպանել են մարդկությունը եւ Մաշտոցի շարժումը, այլ են ձեր կարծիքը, ձեր մեկնաբանությունը, ոնց են կարծում, որքանով դա նվաճում է մարդկային տեխնազորին։ Ես երեկ խոսացել եմ, անդրադարձել եմ դրա հետ կապված, ուրեմն ես ընդհանրապես չեմ զարմանում այդ առարկից, չնայած լիքը հիմա ակտիվիստներ ասում են, մենք պետք է հակադարձենք, պետք է մեր խոսքը ասենք, ես ասում եմ շատ նորմալ է այն ինչ որ տեղի ունեցած, դա ինքն գնահատականն անձան, որ ավել չէինք էլ սպասում, ես անձան չէի սպասում, շատ աննորմալ այն է, որ այսօր նախակահ կոչվածը, հա, ինքը ամեն հաջողություն լավ բան փորձում է իրան վերակրի, բայց երկրում եթե տենց է, լավ բաներն են քոնը, ապա բավական բաները։
Այսինքն ես երեք հարցազրույցում ազատությունին ասացի այդ ոսկի այդ կոնկրետ այդ բանը, եթե մաշտոցի գուրակը քոնն էր, քո սենարն էր, որը ցավոք սրտի ասել եմ ու կասեմ, դրամաբանական իրա ավարտին չի հասել մաշտոցը, ինչ որ մի հատ մեգի քո մահաճույքով լուծվել, չէ՞, սիրուն չի եւ վերջ, այսինքն ոչ մի չպատժվեց, նույն թրճկան է, մինչեւ օրս անավարտ է, այդ նույն գազնակերպությունը, որը հեքը վիրիսարկի, հիմա երկու հատ ուրիշ հեք ասաց, այսինքն դու ոչ հիմա չես լուծում, բայց դու վերագրում ես քեզ այդ ամեն ինչ, ուրեմն վերագրի քեզ նաեւ մարդի մեկի դեպքեր, այսինքն ամեն ինչ փորձի, որով սա է մեր երկիրն, ինչ որ դեղի անունում, որովհետև դու ես վերը, ուրեմն սա ամբողջը քո ձեռագիրն է, տենց պետք է, բայց ես դեմ եմ լրի, որ մենք հակադարձենք, կամ ինչ որ մտնենք այդ խաղի վրա, դա նաև էլի ծուղակա, որ մեզ, մեր էներգիան, մեր ռեսուրսը ակտիվիստների, նորից գնա, հիմա հակադարձեն այս հոլովակին, նորից պետք է մեր գործը անենք, էլի շատ սովորական ինչ։ Ուղղակի իրավաբանական հարցեր կա մեր հիմա քննարկում ենք, որ իրանք ինչքանով իրանք իրավունք ունեին մեր ձայնագրությունները օգտագործեն իրանք տեսահոլովակում մեր ձայները, մեր որով նույն մեր երեխեքի հենց անձամբ իրանք ձեռքով ձայնագրած կադրերը, որոնք YouTube-ից վերցրել են, իրանք տեսահոլովակում օգտագործել են, մենք հիմա հարց ենք դիմել, որ իրավաբանական օրեն դա իրավունք ունեն, թե չունեն, կարելի է այդ Դավիդալ այդ մոնտաժանողին, թե չէ, եւ այլն, եւ այլն։ Իսկ բացի իրավաբանական տեսակետից, ինչքանով, չգիտեմ, էթիկայի տեսակետից կամ իրական առումով իրանք Բայց ինքը տա վերջում կարա, որ ինքն ա վերևում, վերագրի իրան, ես դրանից ու չեմ նեղվում, չեմ կարծում, որ հիմա տա ինքը մի մեծ լուրջ խնդիր ա, որովհետև իրանց ամեն դաշտ է, իրանք իրանց համակարգն ա, դրանից նեղվել դեռ չի կարող, որ դու կոնը անում ես, կարող դու թրշկանը ազատագրել ես, կարող դու մաշտոց ազատագրել ես, կարող քաջարն այսօր հանք չի դառնում, հասկանա՞ս, բայց հիմա տենց ա, այսօր Հայաստանում ամեն հարց ուզում ա տենց, սիրուն չի, ես եմ անողը, բայց մենք գիտենք ով ա անողը, ու հասարակությունը բան չի։ Ես արդեն ասացի, որ դեռ վաղ է, որ եզրակացություններ անել, թե ինչ ուժեր կանգնած այս անցագործության ետևում, ավելացնելու բան չունեմ, և իհարկե ուղղված է բոլոր Հայաստանակենտրոն ուժերի դեմ, ինչպես ասացի, Հայրիկյանը հանդիսանում է անկախության խորհրդանիշը, և անկախության դեմ էր ուղղված այս կրակոցները։ Thank you.